Լոռվա սարեր է հասել հեղինակավոր Silicon Mountains տեխնոլոգիական ֆորումը։ Մեկ հարթակում համախմբված տեխնոլոգիական ոլորտի առաջատարներն ու լավագույն փորձագետները արդեն երկրորդ անգամ մայրաքաղաքից դուրս են եկել Հայաստանի մարզերի տեխնոլոգիական ներուժը բացահայտելու համար։ Մեր միության ռազմավարական ուղղություններից մեկը դա մարզերի համաչափ զարգացումն է։ Եվ մենք պարզապես ոնց որ մեր վրա առաքելություն ենք վերցրել, որ եթե հնարավորություն կա որոշակի միջոցառում իրականացնել մարզում, իմ նշած ծառայության կենտրոնը տեխնոլոգիական թեքել որևէ մարզ, ակտիվություն այնտեղ ապահովել եւ ունենալ արդյունք, դա կարծում եմ լավ նախաձեռնություն է, որը միշտ լինելու է շարունակական։ Հայաստանը միայն Երևանը չէ, Հայաստանը ունի Երևան, առավել 10 մարզեր, ինչպես Յուկոմը ինչ ծրագիր անում է բոլոր Հայաստանի համար, հիմա էլ Silicon Mountains-ը ինչ անում է, Սիլիկոնյան սարերը ինչ անում է բոլոր Հայաստանի համար։ Առաջին անգամ չէ, որ Յուկոմը կանգնած է ՏՀՏ գործատուների միության կողմից կազմակերպվող Silicon Mountains ֆորումի կողքին։ Այս անգամ ևս միջոցառման տեխնոլոգիական գործընկերը Յուկոմն է։ Ընկերության գլխավոր տնօրենը կիբերանվտանգություն և տվյալների պաշտպանություն թեմայով պանելային քննարկմանը սեփական փորձով է կիսվում։ Հեռահաղորդակցության ոլորտում բազմամյա փորձ ունեցող Ռալֆ Երիկյանը ամենազգայուն տվյալների պաշտպանության նրբություններին լավ է տիրապետում։ Միշտ մարդ պետք է զգույշ լինել։ Եթե մարդ զգույշ լինի, ինքը պաշտպանված է լինում։ Օգտագործելով իր հեռախոսը միշտ զգույշ լինել։ Ցանկացած կոճակ սեղմելուց առաջ միշտ կարդա։ Իր բանկային քարտը օգտագործելուց առաջ միշտ կարդալ։ Ցանկացած գործարք անելուց առաջ միշտ ուսումնասիրել։ Կիբերանվտանգության մակարդակը Հայաստանում Ռալֆ Երիկյանը բավարարից ցածր է գնահատում, բայց վախենալ, ասում է, պետք չէ։ Կրթվել է պետք, որ զարգացող աշխարհում արհեստական բանականության առաջարկող լուծումների հետ միասին անխոչընդոտ անցնենք թվային փոխակերպումների ճանապարհը։ Ընդամենը կարդալով մենք տեղեկացված ենք լինելու, ավելի ուժեղացված ենք լինելու գիտելիքով, այն ժամանակ պաշտպանված ենք լինելու։ Silicon Mountains-ի նման միջոցառումներն են, որ հնարավորություն են ստեղծում վեր հանել հնարավորություններն ու մասնավոր պետություն համագործակցության եզրեր գտնել բոլոր մարտահրավերներին միասին դիմակայելու ու լավ տնտեսություն կառուցելու համար։ Իսկ Յուկոմը մշտապես աջակցում է այնպիսի նախաձեռնություններին, որոնք նպաստում են երկրում տեխնոլոգիական զարգացմանն ու տեխնոլոգիական համայնքի ամրապնդմանը, որովհետև երազանքի երկիրը հնարավոր կլինի կառուցել միասնական ջանքերով։